ձեռնադրությունը որպես խորհուրդ հայ առաքելական եկեղեցու հիմնարար կարևորագույն դավանական կարևորություններից մեկն է։ Դա անտեսել ուղղակի հնարավոր չի կարելի։ Բողոքականների մոտ ձեռնադրություն չկա նման խորհուրդ։ Բողոքականների համար ձեռնադրությունը ի՞նչ է։ Եթե դու լավն ես, բարի ես, տենց ոչ մեկ չի կարողանում վկայել քո մեղքերի մասին, ոչ մեկ չի տեսնում դու ուղեղիդ մեջ օրինակ ինչ մտքեր ունես, ինչ բարի մարդ է, մեր համայնքի մեջ ամենալավ, cute, սիրուն, ինքը դառնում է priest-ը։ Ինքը վայ ինչ լավն է, եկեք ինքը լինի մեր հովիվը, եկեք, ալելույա, վсё, ինքը հովիվն է։ Այսինքն բողոքականները տենց են, իրանց մոտ ձեռնադրության Իրանց մոտ ձեռնադրություն չկա, իրենց մոտ ընդամենը ով որ ամենալավ համբավն ունի, իրանք են կարգում, հոտն է կարգում, այսպես ասած։ Եվ հոտը, այո, իրենց մոտ կա նաև, քանի որ բողոքականությունը առաջացել է էլի պոպուլիստական շատ ուժեղ հակակաթոլիկ եկեղեցու դեմ, հա, այդ ալիքի վրա, եւ այնտեղ շատ ուժեղ պոպուլիզմ կար։ Եւ կար նաև որոշակի, այո, բողոք։ Եվ այդ բողոքի վրա իրենք հերձված դարձան, իրենք դարձան կաթոլիկ եկեղեցու պառակտման աղբյուր։